Հայաստանն ու Հնդկաստանը համատեղ կարող են զենք արտադրել։ Արդյոք հնդկական կողմը պատրաստ է Հայաստանի հետ նման խորքային համագործակցության բացի Երևանին ուղակի զենք վաճառել։ Փաստորեն նման ազդակներ կան, այս դրանք ընդհանրեն ազդակներ են, պատրանքներից չտրվենք։ Հայաստանում Հնդկաստանի նախագահին դեսպան Ռինա Պանդեյը Armenian press-ին տված իր մեկնաբանությունում անդրադարձել է շրջանառվող լուրերին, որ Հայաստանը Հնդկաստանից զենք եւ զինամթերք է գնել։ Պանդեյը մասնավորապես ասել է՝ «Մեջբերեմ, բոլոր երկրները պաշտպանական համաձայնագրեր ունեն եւ շատ լավ է, որ մենք էլ Հայաստանում ունենք եւ մենք կարող ենք համագործակցել համատեղ արտադրության շուրջ նույնպես պաշտպանության ոլորտում դուք որոշակի փորձ ունեք»։ Մենք եւս որոշակի ունենք, այսպիսով մենք կարող ենք կիսվել այդ փորձառությամբ, ասել է Հայաստանում Հնդկաստանի նախագահին դեսպան Պանդեյը։ Սա դեռ ամենը չի, ինքը նաեւ նշել է, որ լավ կլինի նաեւ, որ հայ եւ հնդիկ զինվորականները համատեղ վարժանքներ անցկացնեն։ Կարելի է կարծել, որ նախագահին դեսպանի խոսքին առանձնակի նշանակություն տալ չարժի, ի վերջո ոչ թե գործող, այլ նախագահին դեսպանը, բայց արի ուտես, որ արդեն մեր գործող դեսպանը Հնդկաստանում եւս ուսադրող հայտարարություն է արել։ Հնդկաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Յուրի Բաբախանյանը, անդրադառնալով Հնդկաստանի զենք գնելու մասին լուրերին, դերագրողի հարցինի պատասխան ասել է, որ մոտ ժամանակներս կտեսնենք նման ավելի լուրջ համագործակցություն եւ դրա շոշափելի արդյունքները, առաջարկում է մի դրվագ տեսել նրա հարցազրույցից։ Վերջի շրջանում շատ խոսվեց հնդկական զենքի վաճառքի հետ կապված, նաև 260 մոտ միլիոն դոլարանոց զենքի մասն է խոսվում։ Դուք տեղյակ եք այդ գործարքը իրականացվել է, ինչ փուլում է դա։ Ճիշտ ասած, ես չէի ուզենա շատ մանրամասնել թեմայի շուրջ, որովհետև դա զգայուն թեմա է եւ բայց կարող եմ ասել, որ այդ առումով շատ հաջող համագործակցությունը ընթանում է եւ մոտ ժամանակներս մենք կտեսնենք դրա շոշափելի արդյունքները նման համագործակցության, որը շարունակական է նաեւ միայն մի գործարքով չի, դա ռազմավարական համագործակցություն է դառնում Հնդկաստանի հետ բարեկամ։ Ռազմինության հետ կապված Հնդկաստանի հետ համագործակցությունը կշարունակվի մատակարում։ Անպայման, անպայման։ Մենք նոր սկսում ենք, բայց շարունակական պիտի այդ գործը ի կատարածենք եւ վերազինենք մեր բանակը։ Մեր դեսպանը նշել է, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի այցը Հնդկաստան շատ հաջող է անցել։ Այս բոլոր համատարար լավ նորությունների ֆոնին էլ Երևանում անց է կացվում Հայաստան-Հնդկաստան հազարամյա հարաբերությունների նոր խթաններ առաջին միջազգային գիտաժողովը, որը նվիրված է Հայաստանի եւ Հնդկաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին։ Գիտաժողովի ընթացքում ի դեպ քննարկվել են ոչ միայն երկկողմ, այլև բազմակողմ օրակարգին վերաբերող հարցեր, այդ թվում նաեւ աշխարհաքաղաքական ուղղվածության։ Մասնավորապես Հայաստանի Հանրության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Հարաբերագիտության Ինստիտուտի Միջազգային Հարաբերությունների Բաժնի պետ Արաք Սպաշայանն անդրադարձել է մեր անվտանգային համակարգում Ադրբեջանի, Թուրքիայի եւ Պակիստանի խաղացած բացասական դերակատարմանը, հատկապես 2020 թվականի պատերազմի ընթացքում եւ դրանից հետո։ Նրա համոզմամբ Հայաստանն ու Հնդկաստանն այդ համատեքստում բնական դաշնակիցներ են եւ համագործակցության մեծ ներուժ ունեն անվտանգային, ռազմական, տեղեկատվական, տեխնոլոգիաների, ինչպես նաեւ մարդկային հարաբերությունների առումով։ Պաշյանի կարծիքով Հնդկաստանն իր փափուկ ուժով կարող է մրցակցել մեր տարածաշրջանում մյուս տերությունների հետ։ Այո, կան նաեւ բազմաթիվ խնդիրներ։ Մենք օրինակ սովորենք վերջին շրջանում դիտարկել Հնդկաստանը որպես պինակա համազարգային հրթիռներ արտադրող ու մեզ մատակա արող երկիր, կամ պարզապես զենք մատակա արող երկիր։ Սակայն ռազմական համագործակցությունը չի կարող ինքնին ամուր լինել կամ դառնալ ամուր հենք, եթե ամուր չլինեն մեր կապերը մշակութային, քաղաքական, դիվանագիտական, տնտեսական ու հասարակական ոլորտներում։ Երկրները ձեռք են բերում ռազմավարական հարաբերություններ, որոնք ձևավորում են դրանք, ի հաշիվ բազմակողմանի համագործակցության ինչն էլ կրկին ձևավորում է համատեղ շահ։ Չեն կարող միայն զենք գնելով հույս ունենալ, որ Հնդկաստանը կդառնա մեր դաշնակիցը, սա պատրանք է, որ ինտերվել պետք չի, բայց թե խորացնենք համագործակցության շրջանակը, դրանում ներառելով ቱրիզմը, բժշկությունը, մշակույթը, կրթությունը, առևտուրը, ապա այդ պահ միայն կարող ենք արդեն մտածել դաշնակցային հարաբերությունների մասին։